Լեռնային Ղարաբաղում մեր աշխատանքային այցը կառավարության անդամների հետ եղել է գործնականում հանդիպում քննարկումներ խնդիրների մասին կառավարությունում Լեռնային Ղարաբաղի հանդիպումը եղել նախագահի եւ եղել ենք առաջնագծում։ Կարող եմ ասել, որ սկսած մեր զինվորներից, սպաներից, գեներալներից, մեր քաղաքական գործիչներից, Լեռնային Ղարաբաղի պատգամավորներից բոլորի մոտ շատ հստակ, բարձր վստահություն կար մեր ապագա հաղթանակների համար, դա մեզ նաև ոգևորեց։ Քննարկել ենք նաև տնտեսական խնդիրներ եւ բոլոր հարցերի հետ մենք հարցերի շուրջ ձեռք են բերել պայմանավորվածություն։ Իսկ ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի ճանաչման հարցում, հանրապետության նախագահը շատ հստակ իր դիրքորոշումը հայտնել է, եւ եթե շարունակվի այդ ոտնձգությունը եւ այդ պատերազմը, ապա մենք ստիպված կլինենք գնալ այդ քարին։ Առայժմ դրա ուրեմն անհրաժեշտությունը չկա։ Չի ուշանում քննարկման նախապատրաստական փուլում է։ Այսինքն տնտեսական ապրանքների սահմանափակման հետ կապված, ինչպես տնտեսական ապրանքների սահմանափակման հետ կապված կառավարության դիրքորոշումը ինչպիսին է եւ ինչ քայլեր են կատարվում։ Մենք որևէ խնդիր չեն դրել նման, մենք ուղղակի հետևողական ենք սննդի նման ապրանքների արկայության սահմանի վրա եւ մենք ստուգում ենք պատկամարմինները, ստուգում են որակը եւ այլ եւ այլ, որևէ տես նպատակային խնդիր չունենք, որևէ չունենք նման։ Նման հայտարարություն կառավարություն դեռ չի արել։ Վերջերս Ռուսաստանում, Հայաստանում Ռուսաստանի դեսպանն ասել ցույց տվեք հաստատություններ, որոնք կապացուցեն, որ Ռուսաստանը շարունակում է Ադրբեջանի զենք վաճառել։ Ինչպես կարծագանք եք, ինչու է բանը փոխվել։ Բայց ինքը հարցը տվել փաստի թղթերի կապած, ես ինչ արձագանք եմ։ Մեր նպատակը, մեր ցանկությունը որպես ռազմավարական գործընկեր մի քանի հարթակներից հայտնել ենք եւ չի փոխվել մեր դիրքորոշումը։ Ուղղակի մենք հիմա զբաղված ենք մեր երկու կարևոր գործով՝ տնտեսության զարգացումը, որից որ պետք է ածանցի մեր ապագա բոլոր հաջողությունները, դրանով ենք զբաղված եւ որոշ քայլեր ենք ձեռնարկում, որ վաղը կառավարության նիստից առաջ ես հանդես կգամ հայտարարության։